Բարի լույս, առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը։ Արցախում լայնամասշտաբ պատերազմը շարունակվում է, վաղ առավոտյան հակառակորդը վերսկսել է հարձակողական գործողությունները, կիրառելով հրետանային միջոցներ, զրահատեխնիկա, այդ թվում տոս ծանր հրանետային համակարգ։ Հայկական ստորաբաժանումները ըստ Պաշտպանության նախարարության սառնասրտորեն դիմագրավում են ադրբեջանական ստորաբաժանումների ոտնձգությունները եւ ձեռնարկում համապատասխան գործողություններ։ Պաշտպանության բանակը հաղորդում է նախկինում կորցրած մի շարք դիրքեր հետ վերադարձնելու, վերականգնելու մասին, իսկ Արցախի նախագահը խոսում է առաջխաղացման մասին։ Ցավոք սրտի հայկական կողմը ունի 31 զոհ, ադրբեջանական կողմը ավելի քան 200 զոհ ունի եւ ուշագրավ է, որ ադրբեջանական սոցիալական ցանցերը, ԶԼՄ-ները հիստերիայի մեջ են ընկել, տարածելով տեղեկատվություն, որ իրենց գեներալ Մայիս Բարխուդարովը գերի է ընկել։ Իհարկե հայկական կողմը դեռևս պաշտոնապես չի հաստատել այս տեղեկատվությունը։ Թեմայի վերաբերյալ զրուցելու եմ քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյանի հետ։ Բարի լույս։ Պարոն Խալաթյան, սկսենք վերջից, թեև հայկական կողմը, ես ինչպես նշեցի, դեռևս պաշտոնապես չի հաստատել ադրբեջանցի գեներալի գերի ընկնելու լուրը, բայց ամեն դեպքում սա ինչի մասին կարող է խոսել։ Ինձ թվում է դա խոսում է, որ իրոք երեկոյան եւ գիշերը հայկական կողմը առաջխաղացում է ունեցել, կարողացել է դիրքերը հետ վերցնել, որտեղ մենք տեսնում ենք վիդեոկադրեր սպանված թուրք ադրբեջանցի զինվորների, որը ցույց է տալիս, որ այդ դիրքերը արդեն հայկական կողմի ձեռքերում են, իսկ ինչ կապված է գեներալի հետ չի բացառվում, հիշենք, որ նույն Տավուշյան դեպքերի ժամանակ, երբ մեզ հաջողվեց ադրբեջանական գեներալի եւ գնդապետի շարքից հանել, դա ինձ թվում է արդեն փորձ կա հայկական կողմի մոտ, ստացվում է, բայց ես էլ առաջարկում եմ սպասենք օֆիցիալ տեղեկատվության, եթե գերի ընկել, ինձ թվում է մոտակա ժամերին հայկական կողմը այդ ինֆորմացիան չանց չի բացառվում, որ կարող զոհվել է, գերի չի ընկել, դա մար այդ դեռ Սպասենք հաղորդագրությանը պաշտոնական, պարոն Խալաթյան, ձևով, մոդելով ինչ տեսակի մենք պատերազմի հետ գործ ունենք, որովհետև շատերը այդ թվում պաշտոնական ներկայացուցիչներ հայտարարում են, որ սա մասշտաբների առումով աննախադեպ է վերջին տարիներին, նույնիսկ ապրիլյան կառավարյա պատերազմին է գերազանցում։ Իհարկե, որովհետև հիշենք, որ մոբիլիզացիա չկար Հայաստանում, ռեզերվիստների զորակոչ Ադրբեջանում չկար, հարձակումից առաջ ինչն էր ցույց տալիս, որ Ադրբեջանը պատրաստում է գործողություններ, որ այդ մասսայական ռեզերվիստներին կանչում էին բանակ, այդ պիկապները արգրավում էին քաղաքացիական բնակչությունից, դա վկայում է նրա մասին, որ որևէ գործողություն պատրաստվում է, եւ արդեն դա խոսում է նրա մասին, որ նույնիսկ ապրիլին 2016-ին այդպիսի ծավալին մարտեր չկար, ներգրաված ուժեր չկար, որովհետեւ երկու կողմն էլ կարողացան այն արկա ուժերով մարտնչել։ Դա մի կողմից դա վատ է, որովհետև ցույց տալիս, որ երևի Ադրբեջանը պատրաստում է շատ ավելի երկար պատերազմի, ոչ թե 3-4 օր, որովհետև հակառակ դեպքում այս ներկա քանակը բանակի նրան լիովին բավարար էր, եթե պատրաստվեն ապրիլյանի կրկնությանը։ Ինչու Ադրբեջանը գնաց այսքանին եւ այս ժամանակ։ Արդյոք այստեղ այն տեսակետը կարող է ընդունելի լինել, որ սա հուլիսյան մարտերի վրեժներ թե ընդհանրապես սա կարող է։ Իմ կարծիքով ստե մի քանի ֆակտոր է, սկսենք ներքինից։ Ալիևը ընկել է իր պատրաստած ծուղակը։ Դու չես կարող հասարակությանը 20 տարի պատրաստես պատերազմի, ատելություն հայրя նկատմամբ ներշնչես, համոզես, որ քո բանակը գերազանցում է, մենք կարող ենք երբ ուզենք հաղթենք հայկական բանակին եւ նույն ժամանակ պատերազմ չսկսես։ Մենք հիշում ենք Տավուշյան դեպքին այդ Բաքվի ցույցը բազմահազարանոց։ Եվ հասկանալի է, որ Ալիևը հասկացավ, որ որևէ բան պետք է անի, դու չես կարող միայն խոսալ, արդեն հասարակությունը չուզում այդ խոսքը ընդունել, նա ուզում է գործողություններ, ցավոք սրտին։ Մենք տեսնում ենք, որ այդ մեր հարևան երկրում հասարակությունը, որը մեծ մասը չի հիշում 90-ականների պատերազմը, երազում է կրկնել այդ պատերազմը։ Հույսով եմ նրանք էլ այդ դասը կստանան, ինչ դրանց ավագ սերունդը ստացավ 90-ականներին։ Երկրորդ ու շատ կարևոր ֆակտորը դա արտաքին ֆակտորն է։ Իմ կարծիքով Ադրբեջանին թվում է, որ այժմ շատ հարմար պահ է համաշխարհային հարաբերություններում, որովհետև իր կարծիքով գլխավոր խաղացողները շատ զբաղված են, նրանք չեն ուզենա եւ ցանկություն չունեն եւ ժամանակ չեն ունենա զբաղվել տարածաշրջանով։ Նայեք, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընտրություն են, տեսնում եք ինչ թեժ պայքար, ինչ ներքին խռովություն են երկրում, փաստորեն ավելի շատ կենտրոնացած ԱՄՆ-ն այժմ ներքին գործերով։ Ռուսաստանը շատ մեծ խնդիրներ ունի կապված Բելորուսի հետ, Նավալնի գործի հետ, այդպիսի աճակատում արևմուտքի հետ,
եւ էլի իրենց թվում է, որ Ռուսաստանը զբաղված է նա չի ուզենա նաեւ նոր ճակատ տենց բացվի իր համար։ Երրորդ ֆակտորը Եվրոպական միությունն է, բոլորս հասկացանք ցավոք սրտին վերջին տարիներին, որ Եվրոպական միությունը լուրջ խաղացող չէ մեր տարածաշրջանում, շատ պատճառներ կան, որ ներքին անհամաձայնություն կա, պատրաստ չէ ուժ գործադրել, Եվրոպական միությունը չի կարողանում նույնիսկ Հունաստանին եւ Կիպրոսին իր անդամներին շահերը պաշտպանել, մենք տեսնում ենք դա փաստացի, ուր մնաց Հայաստանի շահերը։ Եվ հասկանում ենք, որ համանախագահ երկրները, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը եւ Ֆրանսիան, որը Եվրոպական միության ներկայացուցիչն է, փաստորեն այդ Բաքվի ռաշոտը այն է, որ չնայած նրանց դիրքը այս հարցում համընկնում է ի տարբերություն բոլոր մյուս կոնֆլիկտներին հետ խորհրդային տարածքում, բայց այս պրոբլեմներ, որից նշեցի, թույլ չեն տա նրանց համակարգված գործել եւ ճնշում գործադրել եւ զսպել հարձակումը։ Գոնե որոշակի ժամանակ այդ ժամանակային լակ կունենա, որի ընթացքում իրենց կարծիքով նրանք կկարողանան որոշակի լուրջ հաջողությունների հասնել։ Դա համար եւ իհարկե շատ կարեւոր է Թուրքիայի գործոնը։ Մենք տեսնում ենք Թուրքիան ինչպիսի ագրեսիվ քաղաքականություն է վարում։ Եվ ինձ թվում է Թուրքիան հրահրել է Ադրբեջանը եւ նրանց հաշվարկներով ոնց էլ վերջանա այս մարտերը, դա բերելու է Ռուսաստանի ազդեցության թուլացմանը առնվազն Ադրբեջանում եւ դա բնականաբար բերել է ել ավելի Թուրքիայի ազդեցության մեծացմանը։ Իսկ Թուրքիայի նպատակը դա է, որ Ադրբեջանին օգտագործում է այս կոնֆլիկտում, հա, իր շահերի համար։ Իհարկե, իհարկե։ Բացի այդ սիրուն խոսքերի եղբայրության, մեկ ազգ, երկու պետություն, գաղափարի հիմնական նպատակը նա հասկանում է, որ ոնց էլ վերջանա պատերազմը։ Մենք տեսնում ենք, օրինակ, եթե մենք ուշադրություն դարձնենք Տավուշյան դեպքից հետո ինչպիսի սուր քննադատություններ ադրբեջանական ղեկավարության կողմից Ռուսաստանի հասցեին, նույնիսկ ես դες բան չեմ հիշում, որ Ալիևը Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ այդ բացասներ այդ մատակարարված զենքերի հարցը, այդպիսի բացահայտ քննադատություն լինի Մոսկվայի հասցեին։ Եվ այժմ պատկերացեք, եթե հաղթում է, թեորիա եմ ասում, աստված չեն, եթե հաղթում է, ստացվում է մենք հաղթեցինք Թուրքիայի շնորհիվ։ Եթե պարտվում է, ստացվում է մենք պարտվեցինք Ռուսաստան, հասարակության ներշնչել է մենք պարտվեցինք ոչ թե որտեղ հայերն էին ուժեղ, այլ ռուսերը հայերին օգնեցին, Ռուսաստանը հայերին օգնեց, զենք այդքան զենք մատակարարեց, դա համար մենք չկարողացանք, մեղավոր է Ռուսաստանը։ Միջազգային կազմակերպությունները եւ ՀԱՊԿ, եւ ՆԱՏՕ-ն, եւ ԵԽ-ն եւ այլն տարբեր պետություններ հայտարարություն են տարածել, ինչպես միշտ են տարածում, հա, այսպես ինչպես ընդդիմադիրներն են սիրում ասել, հեզաճկուն դիվանագիտության շրջանակներում։ Դա արդյոք որևէ էական նշանակություն այսօր կարող է ունենալ այս մասշտաբային գործողություններում, թե մեզ պետք են հստակ գործողություններ, առավելապես ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Այստեղ խնդիրն անում է, որ ՀԱՊԿ-ը ֆորմալ առումով իրավունք ունի խառնվելու Ղարաբաղում մարտերի մեջ։ Եվ իհարկե ՀԱՊԿ-ը ունի ներքին խնդիրներ, որոնք թույլ չեն տա այդ կազմակերպության այդպիսի միանշանակ պրոհայկական դիրքորոշում զբաղեցնել։ Բայց մենք պետք է հասկանալ, որ մենք ՀԱՊԿ-ում ենք ոչ թե նրա համար, որ մյուս երկրներում են։ Դա մեր համար ֆորմատ է Ռուսաստանի հետ համագործակցության։ Դրա շնորհիվ մենք լուծում ենք երկու կարևորագույն հարց։ Առաջինը ռազմատեխնիկական համագործակցություն, զենքի մատակարարում շատ ցածր գներով մենք տեսնում ենք Ադրբեջանի դժգոհությունը դարձում եւ ամենակարևորը Թուրքիայի նեյտրալիզացիան, որ Թուրքիան չհամացակվի բացահայտ խառնվի մարտական գործողությունների։ Դա էլ է փաստ, որ Թուրքիան չնայած մեծ ցանկություն ունի եւ դա էլ է տարբերվում նախ թե 2016 թվականի ապրիլին թե նախկին ժամանակահատվածին, որ Թուրքիան ոչ միայն իր օժանդակությունն է հայտնում Ադրբեջանին, այլ նաեւ ցանկություն է հայտնում ինքը խառնվել մարտական մասնակցի մարտական գործողություն, դա չկար նախկինում, դա էլ է նորություն մեր համար։ Բայց ոնց տեսնում ենք, Ռուսաստանի դա հաջողվում է նեյտրալիզացիա անել։ Նույն Տավուշյան դեպքի ժամանակ հիշում ենք ինչպիսի թեժ բանակցություններ գնում Մոսկվա եւ Անկարայի միջև, նույնիսկ Մոսկվան ստիպված ռազմական այդ ուչենյաններ անցկացրեց, որ մեսեջեր Անկարային, որ պետք չէ խառնվել։ Դա այդ է։ Իսկ ինչ կապված է միջազգային կազմակերպությունից, պետք է հասկանալ, որ որևէ միջազգային կազմակերպություն այդքան ուժ եւ կամք չունենա եւ ռեսուրս չունի ազդելու Բաքվի եւ առավել եւս Անկարայի քաղաքացիության վրա։ Այստեղ ավելի շատ պետք է սպասել կոնկրետ պետությունների գործողություններին, դա առաջին Ռուսաստան եւ ԱՄՆ-ն է, որոնք կարող են ունեն այդքան ռեսուրս եւ կամքի առկայության դեպքում ցանկության դեպքում կկարողանան ազդել։
Օրինակ ԱՄՆ պետ դեպի երեկվա հայտարարության վերջում մի հետաքրքիր հատված կար երրորդ երկրին, այսպես չասեմ զգուշացնելու, այլ ակնարկելու մասին, որ դա տարածաշրջանում կայունությունը ել ավելի է վատթարացնելու, ըստ էության նկատի ունենալով Թուրքիային, հա, սա ինչ մեսիջ կարող է լինել։ Նայեք, որպես հասկանալի է, որ մենք խոսում ենք կա ՆԱՏՕ։ Հիմա նայեք, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է, փաստորեն, բայց այս տարածաշրջանում եւ նաեւ Սիրիա եւ շատ ուրիշ տարածաշրջանում նա վարում է ինքնուրույն քաղաքականություն, բայց նայեք, եթե Սիրիայում նո որոշակի չափով կար վտանգ Ռուսաստանի հետ արճակատման, բայց վերջին տարիներին մենք տեսնում ենք այդպիսի տրիումվիրատի, նո քիչ թե շատ համատեղ խաղի կանոններ, ես նկատի ունեմ Թուրքիա, Ռուսաստան եւ Պարսկաստան, Լիվիայում այդպիսի արճակատման վտանգ չկա մեկ լուրջ պետության հետ, ապա ստեղ մենք տեսնում ենք, որ եթե Թուրքիան ուզենա խառնվել, դա բերելու է Ռուսաստանի հետ մարտերի ու արճակատման Ռուսաստանի հետ։ Իսկ ստացվել է վերջում ստացվել է այսպես, որ ՆԱՏՕ անդամ երկիրը լուրջ պատերազմի մեջ մտնում Ռուսաստանի ատոմային զենք ունեցող երկրի հետ։ Դա մայր ՆԱՏՕ-ին դա պետք չէ։ Իսկ ՆԱՏՕ-ն մենք ասում ենք դա առաջին ԱՄՆ-ն է։ Դա ԱՄՆ-ն փորձում է Թուրքիան հասկացնել, որ ստեղ քո քաղաքականությունը ՆԱՏՕ-ի քաղաքականության հետ չի ամընկնում։ Զգույշ եղի մի մտի հացի մեջ, որոնք բերել են մեծ խնդիրների, որոնք դու ի վիճակի չես լինելու ինքնուրույն լուծելու, որովհետև հասկանում ենք, որ Թուրքիան ինքնուրույն Ռուսաստանի դեմ չի կարողանա։ Նա ի վերջո դիմելու է իր դաշնակիցներին, որ փոխեն օգնություն ցույց տան։ Ոնց եղավ, հիշում ենք ռուսական ինքնաթիռի դեպքի ժամանակ, չէ՞ Թուրքիան ինքը հրահարեց այդ արճակատումը, լարվածությունը, բայց հենց լարվածությունը սկսվեց, նա միանգամից գնաց ՆԱՏՕ մյուզերկներին եւ սկսեց խնդրել, որ օժանդակություն օգնեք ինձ Ռուսաստանի դեմ։ Տեսեք, տեսակետ կա, որ նաև սա հերթական դավադրությունն է այն առումով, որ Հայաստանը դիմի Ռուսաստանին, Պուտինին եւ փոխվի Ղարաբաղի անջակատի կոնֆիգուրացիան, հա։ Ինչ տեսակետ դուք ունեք սրա վերաբերյալ։ Ես դավադրությունների թեորիա։ Խաղաղության զորքեր նաև բերել եւ Ես դավադրության թեորիա չեմ հավատում, ես միշտ եւ խորտ կտամ մարդկանց փաստերին հետեւել։ Փաստը սա, եթե Ռուսաստանը ուզենա Հայաստանի զիջումների, միակողմանի զիջումների գնալ, հերիք է նա դաթարի զենք մատակարարել է ցածր գնով։ Մենք հասկանում ենք, որ դա կբերի նրան, որ ուժերի բալանսը կփոխվի օգուտ Ադրբեջանի։ Բայց վերջին տարիներին ենք տեսնում ենք իշքան զենք է մատակարարվում Հայաստան, արտոնյալ վարկերը Հայաստանին զենք մատակարարել, նույնիսկ Իսկանդերը, որ շատ պետություններ ցանկություն ունեին ձեռք բերելու, բայց վաճառվեց միայն Հայաստանին, որովհետև հասկանում են, որ ուժերի բալանսը խախտված է, եւ եթե այդ ուժերի բալանսը չհավասարացնել, ապա դա բերելու է պատերազմի։ Դա mám ասում, Ռուսաստանը իհարկե ցանկություն ունի, եթե լինելու է խաղաղություն, ապա դա պետք է խաղապահ ուժեր լինեն, դա պետք է նրանք ցանկանան, որ իրենց զորքեր լինեն այդտեղ։ Վերջին շրջանում էլ եմ ասում, բայց ես դավադրության թեորիա չեմ հավատում, որ դա պատերազմ է։ Ոչ թե 2016-ին էի հավատում, ոչ այժմ։ Ադրբեջանը ուզում է պատերազմ, հասկանում եք, այն մեր հարևան երկրի եւ ղեկավարությունը եւ հասարակությունը տենչում են պատերազմ։ Վերջին շրջանում շատ է քննարկվում Հայաստանի կողմից Արցախի անկախության ճանաչելու հարցը, երեք խորհրդանում կարծես այսպես օրակարգ բերվեց։ Նախ հասկանանք ի վերջո դա ինչ կտա Հայաստանին եւ դրա հետևանքները վտանգավոր արդյոք չեն կարող լինել։ Սկսենք ամենաէլեմենտարից, ինչ կտա Հայաստանին։ Նայեք, երբ որ մենք խոսք ենք բացացնում որևէ այլ երկրի մոտ ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, շատ տրամաբանական հարց է գալիս, չէ՞, եթե դուք ուզում եք, որ մենք ճանաչենք, իսկ ինչու դուք չեք ճանաչում։ Օրինակ, այդ էլեմենտար հարցը օրակարգից դուրս կգա։ Երկրորդը, եթե մենք դժգոհում ենք մադրիդյան սկզբունքներից, այո, մադրիդյան սկզբունքները մի քայլ առաջ են նախկինում մեզ առաջարկված այդ խաղաղության պլաններից, որոնք առաջարկում են, բայց միևնույն ժամանակում դա մեզ ձեռք չի տալիս, չէ՞։ Անկախության ճանաչումը իմ կարծիքով թույլ կտա մենք նոր էջից սկսենք այս բանակցային գործընթացը։ Եվ եկեք ամենակարևոր բանը հասկանանք, մենք չենք ճանաչում, թե նախկին իշխանություններն էին ասում, թե նոր իշխանությունները միայն մի պատճառով չեն ճանաչում Լեռնային Ղարաբաղի անկախությունը, որովհետև դա բերելու է պատերազմի։ Մենք տեսնում ենք, որ այժմ պատերազմ է։ Նույնիսկ 2016 թվականի ապրիլի մակարդակի ռազմական գործություն չէ։ Իրոք լայնամասշտաբ պատերազմ։ Հիմա ամենահարմար դուք կարծում եք, որ ավել ինչ պետք է անեն ադրբեջանցիները, բացի այն, ինչ որ կատարվում է։ Եթե Հայաստանի տարածքին հարվածն է, ապա մենք հուլիսին Տավուշում տեսանք եւ ես ցավոք սրտի կանխատեսում, որ եթե մարտական գործողությունները շարունակվեն, նույնիսկ եթե մենք չճանաչենք, որոշակի չափով ինձ թվում է ռազմական գործողությունները նաև տեղափոխվելու են հայ-ադրբեջանական սահմանին, դա լինելու է։ Դա իմ կարծիքով շատ ավելի հարմար պահ, քան այժմ ճանաչելու Լեռնային Ղարաբաղը, մենք կարող չունենանք, եթե զինադադարը նորից կնքվի,
ինձ թվում է կարող ենք մի քանի տարի կրկին կոչնենք հարմար բառ։ Դրա ամենավտանգավոր հետևանքը որը կարող է լինել այս փուլում։ Այս փուլին որ երկու բացասական հետևանք կարող լինեն, դժգոհություն համանախագահ երկրների կողմից, թե ԱՄՆ-ի, թե Ռուսաստանի, թե Ֆրանսիայի կողմից, բայց միևնույն ժամանակ մենք ունենանք փաստարկ, որ կներեք մենք սպասում ենք, մենք զգուշացել ենք, որ այդպիսի ճանաչում կլինի, եթե Ադրբեջանը նոր պատերազմ ծանրազրեցի, դուք չկարողացաք զսպել Ադրբեջանի ագրեսիան, դա համար մի նեղացեք։ Նու փաստարկ ես էլ եմ ասում։ Երկրորդը էլ եմ ասում, որ այդ ժամանակ Ադրբեջանը կարող է պատերազմական գործողությունը տեղափոխել նաև հայ-ադրբեջանական սահման, հարվածներ հասցնի հայկական, այդտեղ բնակավայրերին, բայց միևնույն դեպքում ստեղ էլ երկու հաց կա այդպես այդ դեպքում Ադրբեջանը կհամաձայնվի մարտահրավեր նետել Ռուսաստանին, որովհետև այո, մի բան է, երբ որ դու այդպիսի այդ ոչ այդպես մեծամասշտաբ ռազմական գործողություններ հայ-ադրբեջանական սահմանին։ Ուրիշ բան է, երբ որ այդտեղ լայնամասշտաբ պատերազմ Հայաստան-Ադրբեջան։ Դա մստեղել է հացը Ադրբեջանը կհամաձայնվի այդպիսի ռիսկային խաղի գնալ։ Ես կասկածում եմ։ Այսինքն հիմա եթե Հայաստանը Արցախի անկախությունը ճանաչի, դա կարծում եք կլինի ամենաուժեղ հարվածներից մեկը այս փուլում Ադրբեջանի, ես ճիշտ հասկացա։ Չէ, դա իմ կարծիքով բերի մեր կտա մեզ հնարավորություն բանակցային գործընթացը նոր փուլ տեղափոխել ավելի հարմար մեզ համար։ Բայց կարծես թե բանակցային գործընթացը ինչ-որ զրոյական կետում էր, չէ, հայտնվել։ Դե ավելի լավ, երբ որ սկսվի։ Բայց պատրաստ է Ադրբեջանի կողմը այս կազմով բանակցությունը սկսել։ Նայեք, ելի եմ ասում, խնդիրն անում է, որ մենք չենք ճանաչում, որ չլինի նոր պատերազմ։ Պատերազմ արդեն կա, այդ փաստարկը կորել է։ Դա եմ ասում, մենք բոլորս ուզում ենք, որ Հայաստանը ճանաչի Լեռնային Ղարաբաղը։ Մենք հասկանում ենք, որ դա աբսուրդային իրավիճակ է, եւ մենք աշխարհից պահանջում ենք ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, բայց մենք ինքներս չենք ճանաչում Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Դա եմ ասում, դա բերի նոր իրավիճակի մենք կմոռանանք մոդիդյան սկզբունքների մասին, որովհետև ստիպված ենք լինելու արդեն նոր կետից բանակցել, որովհետև եթե նախկինում այդ կարգավիճակ, մենք արդեն ճանաչում ենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Ըստ էության բանակցության ձևաչափներ կարող է փոխվել։ Դա այդպիսի վտանգ կա, բայց ես իմ կարծիքով չարժի մեզ փոխել, որովհետև օրինակ նույն Թուրքիան մեծ ցանկություն ունի ավելի ակտիվ դեր խաղալ, բայց իհարկե մեզ ավելի ձեռնտու է այս Մինսկի խմբի ֆորմատը։ 3 համանախագահ, որովհետև Թուրքիան էլ է մտնում Մինսկի խմբի մեջ, բայց այս 3 համանախագահ երկրների ֆորմատը մեզ ավելի ձեռնտու է։ Ադրբեջանը այս 2 օրվա ընթացքում իր գրեթե ողջ սպառազինությունը օգտագործում է, 3 Արսեն Հովհաննիսյանն էր հայտարարել, սոցիալական ցանցերում պարբերաբար այսպես հանրությունը օգտատերերը գրում են, թե ինչու մենք չենք կիրառում մեր հսկաները, Իսկանդերը եւ այլն։ Դուք կարծում եք, որ այս փուլում դա կիրառել է, ինչ կտա, ինչ վտանգ։ Նայեք, Իսկանդերը ռազմական տեսակետից մոտ կանանք, մենք պետք է հարվածենք լուրջ օբյեկտներին թշնամու ամենաթիկունքում։ Հասկանում եք։ Հիմա դեռ մենք չենք տեսնում այդպիսի հարվածներ Հայաստանի Հանրապետության տարածքին, հասկանում եք, կամ նույնիսկ եթե բնակավայրերին են խաղաղ հարվածներ հասում, ապա մենք ունենք այդ ռեսուրսը, արսենալը համաչափ հարված հասցնել ադրբեջանական բնակավայրերին, դիրքերին։ Դա համար ինձ թվում է դեռ պետք է սպասել, դա այն վերջի խաղակարտը պետք է լինի եւ հասկանալով ինչպիսի հզոր զենք է եւ ճշգրիտ, ինձ թվում է պետք է պահել ամենավճռական պահին այնպիսի հարված հասնել, որ դրանից հետո հակառակորդը հասկանա, որ չէ, պատերազմը արդեն անիմաստ է։ Մենք Թուրքիայի մասին խոսեցինք, ես հիշում եմ հուլիսյան դեպքերից հետո Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստից մեկում հայտարարեց, որ մեզ Թուրքիայի զսպման նոր մեխանիզմներ են պետք, հա։ Դրա հետ կապված դուք տեսնում եք քայլեր, կարծես թե քիչ ժամանակ է անցել եւ այդ քայլերը այդքան էլ տեսանելի չեն եւ ինչպիսի զսպման մեխանիզմներ են պետք մեզ բացի Ռուսաստանը։ Նայեք, այն շատ հետաքրքիր հարց է, որովհետև մենք տեսնում ենք, նայեք, նույն վերջի լարվածությունը Թուրքիայի եւ Հունաստանի միջեւ։ Մենք տեսնում ենք, որ շատ դժվար է Թուրքիային զսպելը։ Նույն Հունաստանը, որը ՆԱՏՕ-ի անդամ է, ԵՄ անդամ է, նա փորձում է այդպիսի կոալիցիա ստեղծել Ֆրանսիայի, Եգիպտոսի օգնությամբ, բայց դա չի զսպում Թուրքիային, դա շատ հազիվ են, շատ բարդ իրավիճակ է։ Դա համար իհարկե հայկական կողմը պետք է դրա մասին մտածի, իր կապերը ավելի ամբողջապնդի նաև մյուս երկրների հետ, ովքեր խնդիրներ ունեն Թուրքիայի, նոր արդեն իշատակեցի Հունաստան, Եգիպտոս, նույն Ֆրանսիան, բայց դա շատ բարդ գործընթաց է լինելու։ Ես այս պահին ցավոք սրտի տեմ եմ, որ միակ զսպող ֆակտորը Թուրքիան դա ռուսական ռազմաբազան է Հայաստանում եւ թուրքական ղեկավարության կողմից այն փաստի հասկացությունը, որ հարձակումը Հայաստանի դա անխուսափելի բերելու է աջակատման Ռուսաստանի հետ։ Միայն դա է զսպում։
Թուրքիան ցավոք սրտին հասկանում է միայն ուժի լեզուն։ Ցավոք սրտին Էրդողանը հասկանում միայն ուժի լեզուն։ Եվ այդ պատճառով այդպիսի ագրեսիվ են պահում թե Լիբիայում, թե Սիրիայում, թե Հունաստանի, Կիպրոսի նկատմամբ, որովհետև հասկանում է, որ համարժեք ուժ իր առջև չկա։ Այս պարագայում նա հասկանում է, որ կա, դա միայն խոսում է, գործողություններ մենք չենք տեսնում։ Եվ նաև ռազմական դրություն է հայտարարվել Հայաստանում եւ Արցախում, անդրադառնանք նաև տեղեկատվական անվտանգությանը, դա ենթադրում է, որ լրատվամիջոցները միայն պաշտոնական տեղեկատվություններ պետք է հրապարակեն, բայց մենք տեսնում ենք, որ դեռևս կան լրատվամիջոցներ, որոնք ներքին ինֆորմացիա են հրապարակում, որոնք որոշակի առումով կարող են վտանգավոր լինել տեղեկատվական հարթության մեջ։ Նաև երեք հետաքրքիր էր Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանի հայտարարությունը մեր զոհերի մասին տարածքների դիրքերի կորստի, որից հետո պաշտոնապես հերքվեց այդ տեղեկատվությունը, բայց հետո կրկին հրապարակվեց։ Ինչի հետ մենք գործ ունենք, արդյոք պաշտոնյաների, որոնք տեղեկատվական անվտանգության այքան էլ չեն տիրապետում, իրենք ռազմական գործիչներ են, թե ամեն դեպքում այդ դեմը նույնයි, դուք շատ եք իսկ ԶԼՄ-ներին, հետո պաշտոնյաներին։ Դա ցույց է տալիս, որ ես չեմ տեսնում այդպիսի մտադրված են անում, բայց մարդկանց ավելի ճիշտ որոշակի անպատասխանատվություն եւ մի փոքր էլ անպատասխանատվություն։ Բայց պետք է աշխատել եւ պետք է աշխատել ոչ միայն այսպիսի լարված իրավիճակներում, նախորդ է պետք է աշխատել թե ԶԼՄ-ների, թե պաշտոնյաների բացատրել, որ երբ որ սկսում են պատերազմական գործողություններ, պետք է ավելի զգույշ լինել, ֆիլտրել ինֆորմացիան, որ խոճապ չստեղծվի, աժոտաժ չստեղծվի, դա ավելի վտանգավոր է, քան լռությունը։ Դա ինձ թվում է որոշակի դասը կքարվեն, թե ԶԼՄ-ների, թե պաշտոնյաների հետ աշխատանքներ կտարվեն, որ նրանք հասկանան, որ վիճակը այնքան լուրջ է, որ պետք է զսպել իրեն, շատ զգույշ լինել։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, զրուցում եք քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյանի հետ, իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։